Թեթև հաշվարկով, եթե Հայաստանի Հանրապետությունը իր հարևաններից ձեռք բերի 80%-ը վառելիքի, որը որ օգտագործում է, կտնտեսի 80 միլիոնից 100 միլիոն դոլար տարեկան կտրվածքով։ Իսկ եթե Հայաստանի Հանրապետությունը իր հարևանների չի ձեռք բերում, հարևանները 10,000 անգամ ավել վաճառում են աշխարհի տարբեր երկրներին։ Եվ իրենք միշտ այդ գումարը ստանում են։ Իսկ եթե ուզում եք, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը տնտեսի 80-ից 100 միլիոն դոլար եւ այդ գումարը գնա այլ ոլորտներ, այլ ոլորտները զարգանա, սա այն իրականությունն է, որը որ ձեզ պետք է ասել։ Իսկ այդ երեխայական, չկրթված, չգիտեմ որտեղից ի հայտ եկած, որ ասում են 100,000 դոլար գնաց զենքի, նախ զենքը ուրիշ ձև են արտադրում, էկոնոմիկան ուրիշ տրամաբանություն, եթե ուզում ես տնտեսություն զարգացնես, պետք է դրա համար խելք ունենաս։ Հիմա պատահական խելք ունեցողներին լավ ճանաչում եմ, իսկ ֆունդամենտալ, խորքային խելք ունեցողներին էլ եմ ճանաչում։ Այսքանը։